Ամենասկզբից սկսել ենք մեղրամոմից մոմերով, այնուհետև մեր սպառողների, հաճախորդների պահանջով եւ խնդրանքով արդեն ծավալվել ենք եւ գրեթե արտադրում ենք մեղվից ամեն ինչ, սկսած սատկած, հա, արդեն մահացած մեղվի մարմնով ստացված թուրմերից։ Լոռու մարզի Սպիտակ քաղաքում 2018 թվականին հիմնադրված BeLife ընկերությունը զբաղվում է մեղվամթերքի արտադրությամբ ու Հայաստանում ապիտուրիզմի զարգացմամբ։ Ընկերության հիմնադիր Գայանե Սիմոնյանն ասում է. Պահանջարկը շատ մեծ է, ավելին, հենց հաճախորդների խնդրանքով առաջիկայում պլանավորում են նման ծառայություն մատուցել արդեն նաև Երևանին հարակից համայնքներում։ Ի տարբերություն Քումփեթակի վրա մենք սա անում ենք մեկ այլ ձևով, հենց դաշտի մեջ, այդ վայրի պայմաններում, մեղուների մեջ հաճախորդը հնարավորություն է ստանում օգտվել այս ծառայությունից եւ այն իր վրա ունենում է եւ նյարդային համակարգի հանգստացում է նյարդային համակարգը եւ բարի դրական ազդեցություն է ունենում վերին շնչառական ուղիների համար։ Իսկ Apricot ընկերությունը զբաղվում է բացառապես հայկական խոտաբույսերով թեյերի, շոկոլադի եւ փայտե հուշանվերների արտադրությամբ։ Ընկերության նպատակն աշխատանքով ապահովենք հաշմանդամություն ունեցող անձանց եւ սահմանապահ յուղերի բնակվող կանանց։ Կանայք ներգրաված են, ովքեր այս մեր թեյերի վայրի հատապտուղներն ու խոտաբույսերն են հավաքում, իսկ հաշմանդամություն ունեցող անձին այս սխսիրյուն պուպուշ հուշանվերներն են պատրաստում։ 9 համայն թեյեր ունենք, որ բոլորը մասնագետն են ստացում ու մեկը մեկից համով օգտակար, նաեւ մեր շոկոլադից կարող եք համտեսել։ Ընկերության հիմնադիր Գայանե Խաչատրյանի խոսքով կորոնավիրուսի համավարակի հետևանքով ընկերությունը լուրջ կորուստներ է կրել, սակայն մեծ դժվարությամբ շարունակել է աշխատանքը։ Մինչև կորոնան ունեի 40 աշխատող, որից հենց 36-ն էին հաշմանդամություն ունեցող անձանց։ Ցավոք, կորոնայից հետո ընկերությունը մոտ տարի ու կես իր գործունեությունը դադարեց։ Իշնորհիվ Եվրոմիության 2 դրամաշնոր եմ շահել, իշնորհիվ այդ դրամաշնորների ընկերությունը վերսկսեց իր գործունեությունը։ Ճիշտ է, հիմա ոչ բոլոր թիմն է, 20 հոգի են հրավոր, բայց մոտակա մի 3 ամսում արդեն բոլոր թիմը կվերականգնվի։ 2020 թվականին մեկնարկած համագործակցություն հանուն սոցիալական ազդեցության տարածաշրջանային նախագծի շրջանակներում հայկական 35 սոցիալական ձեռնարկություն COVID-19-ի հաղթահարման Եվրամիության ֆոնդի կողմից արժանացել է տարբեր ծավալով դրամաշնորի։ Եվրամիության այս ֆոնդը գործարկվել է Impact Hub Երևանի գրասենյակի կողմից։ Մրցույթի արդյունքում ընտրվել են Հայաստանի բոլոր մարզերում գործող տարբեր բիզնես նախաձեռնություններ, որոնց հիմնական միավորողը գործունեության սոցիալական բաղադրիչն է։ Այս ծրագրի ամենամեծ մասնակցությունը հենց Հայաստանն է ունենում, ամենամեծ բյուջեն Հայաստանը ունի, որովհետև Հայաստանում Եվրոմիության պատվիրակությունը նույնպես հավելացրել է գումարները, եւ շատ ավելի մեծ հնարավորություն ունենք մենք այս ծրագրով Հայաստանում, քան ունեն մյուս մասնակից երկրները։ Նպատակը այն է, որ սոցիալական ձեռնարկությունները կարողանան COVID-ի համավարակից առաջացած տարբեր խնդիրները հաղթահարեն, եւ նաեւ կարողանան ավելի ուժեղանան որպես սոցիալական բիզնեսներ, որպեսի հաջորդ ճգնաժամի ժամանակ լինի դա համավարակ, թե մեկ այլ ճգնաժամ, ավելի դիմացկուն լինեն եւ ավելի կայուն կարողանան զարգանալ որպես սոցիալական բիզնեսներ, եւ հետեւաբար իրանց սոցիալական ազդեցությունը երկրում լինի նույն մակարդակի կամ անգամ ավելի բարձր մակարդակի վրա։ Նազարեթ Սեֆերյանի համոզմամբ աջակցությունն ուղղելով սոցիալական ուղղվածությամբ բիզնես համայնքին, ծրագիրը ոչ միայն սատարում է մարզային փոքր եւ միջին բիզնեսին, այլ նաեւ կայունություն հաղորդում այն սոցիալական խնդիրների լուծման գործընթացներին, որն իրենց ուսերին են վերցրել այդ ձեռնարկությունների հիմնադիրները։ Դրամաշնոր ստացած ձեռնարկությունների հիմնադիրներին այսօր հանձնվեցին նաեւ ֆինանսական աջակցությունը խորհրդանշող վկայականներ։ Հաջորդը Վանաձորից Ռուզանա Դանիելյան ԱԾ Apricot սոցիալական ձեռնարկությունն է։ Միջոցառմանը մասնակցում էր նաև Հայաստանում Եվրոպական միության դեսպան Անդրեա Վիկտորինա, վերջինս իր ելույթում նշեց. It is the right direction to go social. Եվրոպական միությունն արդեն մի քանի տարի ներդրումներ է իրականացնում Հայաստանում սոցիալական ձեռներեցության ոլորտը զարգացնելու ուղղությամբ, եւ համավարակի բռնկումից կարճ ժամանակ անց մենք զգացինք այսպիսի աջակցությունը անհրաժեշտություն է։ Արդյունքահեն բիզնեսները մեծ ներուժ ունեն եւ կարող են կարեւոր դերակատարում ստանձնել տնտեսության վերականգնման, տնտեսական աճի եւ նոր աշխատատեղերի ստեղծման գործում։
Այս ծրագիրն ընդհանուր առմամբ մեծ խթան կհաղորդի ոլորտին և մենք ակնկալում ենք տեսնել, թե ոլորտն ինչ զարգացում կապրի առաջիկա տարիներին։ Կարևորելով ներդրողների հետ աշխատանքն ու գիտակցելով ոլորտային առանձնահատկությունները, ծրագրի շրջանակներում կստեղծվի նաև սոցիալական ձեռներեցության զարգացման ներդրումների ֆոնդ, որը կխթանի այս ոլորտում ներդրումների հոսքն ու կդառնա կապող օղակ սոցիալական բիզնեսի և պոտենցիալ ներդրողների միջև։ Ձանադավցյան, Հայկ Գևորքյան, Ազատ Լուրեր։